Բարև հայրիկ ջան ու բարի գալուստ Armdoge կանալ, ձեր հետ Իսունա մենք այսօր գտնվում ենք chat ռուլետկայում հայրիկ ջան։ Հələ տեսնենք այսօր ում հետ կարանք ինչ պրանկ անենք, ինչ հետաքրքիր զրույցներ ա մեզ սպասվում ու մենք սկսում ենք հայրիկ ջան։ Բարև ախպերս։ Հայ ես։ Վրացի։ Ռուս ես։ Վրացի։ Հա։ Այ դեն գիտես, բայց Հա, հա։ Իհարկե։ Մաքուր։ Քանի տարեկան ես։ 12։ 12։ Այս վիդեո ես նկարում, թե Հա, պրոստը։ Դե պրոստը։ Էդ լավ է։ Ինչ գործով ես զբաղվում։ Գեյմինգ էլի։ Գեյմինգ։ Սովորում ես։ Հա, դասերը, հա։ Դասերը, հա։ Որերորդ դասարան ես դու։ Յոթերորդ։ Յոթերորդ։ Շատ լավ է։ Լավ ես սովորում։ Հա։ VPN-ով ես մտել, թե սենց մոտս բեմը Ռուսաստան է։ Չէ, VPN-ով չեմ մտել։ Բա դու ինչով ես զբաղվում։ Դու է գեյմինգով։ Չէ, вообще ոչ մի բանով չեմ զբաղվում ախպերս։ Պրոստը։ Ես իմ ստուդիան ա, էլի, համ աշխատում եմ, համ մեկ-մեկ մտնում եմ, մարդկանց հետ եմ խոսում։ Ծրագրավորող եմ։ Սենց էլի։ Լավ։ Ես եմ գեյմինգով եմ զբաղվում։ YouTube-ով։ Կանալիդ անունը կասես։ Ես գրեմ։ Այս է։ Կանգնի հələ մի հատ նայեմ։ YouTube Յանը, հա։ Ես նայեմ ախպերս։ Օ, 1700 պատպիսիկ էլ ունես, էդ շատ լավ ախպերս։ Դե Աստված տա քեզ իմաստություն, ու որ պատպիսիկները շատ շատանան ախպերս, շատ ուրախ եմ։ Աբես ախպերս։ Դե լավ, նայ քեզ իմ ախպեր։ Պակա։ Ох, красивый задний фон у тебя. Какой? Дверь красивая. Да, вообще кайфово. Стримишь? Нет. Не. Тогда удачи тебе, братишка, давай. Пошел я. Кстати, надо пойти стримить. Ну, говорю, классный задний фон, брат. Дверь вообще. За Вот, дверь вот. Подписку я бы поставил. А вон еще, кстати, окно отсвечивается к нам. Вон. Уф, вообще кайф, видишь? Это пушка. Да. Ты шо? За окно, брат, я даже за месячную подписку оставил. Я согласен, погнали. Давай, брат, удачи тебе. Ладно, давай, Пошел. давай. Բարև։ Բարև եղբայր, ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Փառք Աստծո։ Ինչով ես զբաղվում իմ ախպեր։ YouTuber եմ։ YouTuber ես։ Շատ լավ ախպերս։ Քանի տարեկան ես։ 14։ 14։ Գնում ես 8-րդ դասարան, թե 9-րդ։ 8-րդ։ 8-րդ դասարան։ Քանի տարի ա զբաղվում ես YouTube-ով ախպերս։ Չգիտեմ լինես կոնկրետ թիվ, բայց այն հիմնական էջս ջնջել եմ, հիմա նոր էջ եմ բացել, դրանով եմ հիմա առաջ գնում, 4 օր քանի տենց follow ունեմ։ Այս մի 10 օր ա կլինի ինչ բացել եմ։ Դե փառք Աստծո, շատ լավ է։ Ես էլ եմ YouTube-ով զբաղվում։ Արդեն մի քանի ամիս ա։ Մտ կարա՞ք ձեր էջը գրեք մտնեմ նայեմ։ Հա, կարամ։ Նայ ախպերս։ Էս իմ էջի անունն ա, հա։ Հələ քո էջն են ինձ գրի ախպերս, ես էլ քո էջը նայեմ։ Հիմա վիդեո ես նկարում, թե Չէ, արդեն հիմա վիդեո չեմ նկարում։ Ստրիմի մեջ ես։ Չէ, ոչ ստրիմ մեջ եմ, ոչ էլ, հեսա մի րոպե։ Ա, հեսա։ Всё, ուղարկեցի։ Հեսա նայեմ ախպերս։ Так։ Strike Life, հա։ Հետաքրքիր է։ Minecraft, DRP, չատ-ռուլետկայով Հովոյի հետ ես խոսում։ Հետաքրքիր է։ Գնամ։ Մերսի շատ, հաջողություն ձեզ։ Քեզ էլ ախպերս։ Բարև ախպերս։ Привет, ախպեր։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Փառք Աստծո։ Էս սթրիմի մեջ ես, թե վիդեո ես նկարում։ Սթրիմի մեջ եմ, ախպերս։ Ա։ Դե ուզում ես ես քեզ չխանգարեմ, մի քիչ կարող է անհետաքրքիր собеседник լինեմ, էլի։ Փորձենք, ախպեր, կարող է հակառակը։ Հա։ Դե լավ, արի փորձենք։ Փորձենք։ Քանի տարեկան ես իմ ախպեր։ 30 ախպերս, դու։ Օ, 30, ես 23 ախպերս։ Ա, փոքր ես 7 տարի։ Ահա։ Որտեղից ես բա իմ ախպեր։ Գերմանիայից ախպերս։ Գերմանիա։ Ահա։ VPN-ով եմ մտել, էլի, դրա չմտածես։ Ինչ է իմ ախպեր։ Չմտածեմ։ Ա, խիա գրած Ռուսաստան, ասում եմ VPN-ով եմ մտել։ Մեր մոտ չի բացում։ Հասկացա։ Հասկացա, ջիգար, հասկացա։ Ինձ ախպերս։ Բա ինչով ես զբաղվում։ Էլի YouTube-ով։ YouTube-ով։ Հա։ Ինչ սթրիմ բան թե Չէ, հիմնականում վիդեո եմ նկարում, հələ սթրիմներին սենց չեմ հասունացել, սենց ասեմ, ավելի շատ ֆինանսներ ա պետք է սթրիմ անելու համար իմ մտածելով, եթե ուզում ես հետևորդներդ ինչ-որ մի հատ լավ կաչիստվայով կամ ինչ-որ մի հատ ավելի լավ բան տեսնեն, հələ իմ ֆինանսները չեն հերիքում դրան։ Հա, հասկացա։ Հենա չաթում գրում են, հա, քեզ մեր ընկերոջն են նմանացրել, ասում են Ջեքին ենք տեսել։ Մեր ընկերն էլ է Գերմանիայից նոր է եկել ախպեր Հայաստան, իմիջիայլոց, հա, անունը Ջեք ա ու նման եք ոնց որ մի քիչ։ Օ, հետաքրքիր։ Ինքն էլ ա սկսնակ ուզում ա զբաղվի ախպեր բանով, YouTube-ով։ Ես էլ եմ արդեն մի 2 թե 3 ամիս ա զբաղվում եմ։ Բայց ինչ կոնտենտ ես վարում։ Գեյմինգ ու չատ ռուլետկա հիմնական։ Հա, մենք սթրիմի մեջ ենք հիմա։ Դե բարևում եմ բոլորին։ Չգիտեմ էլ ինչ են ասում։ Առաջի անգամ որ սթրիմի մեջ եմ հայտնվում։ Հա, հասկացա։ Բոլորն էլ քեզ են բարևում, ախպեր ջան, մաղթում եմ քո, չգիտեմ, ինչ որ պլանավորել ես, ինչի որ ուզում ես հասնես, ինձ թվում է սկզբնականի համար այնպես չի, տենց մեծ ահռելի մեծ ֆինանս է պետք որ հասնես այն կետին, որ արդեն սկսեն ժողովրդին հետաքրքրություն առաջացնելը, որ քեզ նայեն, որտեվ այնպես չի կոնկրետ ես, որ սկսել եմ սթրիմ անելը, ֆինանս դրել եմ բնականաբար, բայց ֆինանս դրել եմ կոնկրետ իմ, չգիտեմ, սենյակի վրա կամ իմ համակարգչի վրա ու նմանատիպ այդ ամեն ինչի վրա։ Այսօր ես մարդ գիտեմ, որ ահա որ շատ ֆինանս դրել է այդ ամեն ինչի վրա ու ֆինանսը դնում իր վիդեոների վրա, բայց ինքը վարում է անհետաքրքիր կոնտենտ, ախպեր։ Դա հեն որ մարդուց է գալի, так что ու այդ ժամանակ գիտես ինչ է լինում, որ դու խոսքի այդ փողը դնում ես կամ չգիտեմ, այդ ամեն ինչը կազմակերպում ես, որ ավելի լավ կաչествоյով տաս ու տենում ես քեզ չեն նայում, ախպեր։ Այդ ժամանակ հիասթափվում ես ահա որ։ Իմ այն որ իմ մոտ ոնց եղել է, ես տենց ասեմ, ես էլ եմ պահ ա եղել, հիասթափվել եմ, բայց երբ որ իմ մոտ արդեն ամեն ինչ դառավ ստաբիլ, ես ամեն ինչ արեցի ստաբիլ, որովհետև այն ժամանակ որ նոր էի սկսել, ես շաբաթը 3 թե 4 անգամ էի սթրիմ անում, բայց հետո դառավ ամեն ինչ ստաբիլ իմ մոտ, այսինքն ես շաբաթը 7 օր, կոնկրետ եթե խոսքի կարող եմ մի օր երկու օր չանեմ, իմ բաժանորդները արդեն գիտեն որ խոսքի արդեն հարցեր առաջանում, ուր ա չկա, սթրիմ չկա, խի չկա ու տենց, չէ՞։ Երբ որ այդ ամեն ինչը ստաբիլիզացնես, այդ ժամանակ արդեն սենց մանր-մանր ամեն ինչ սենց աստիճանաբար բարձրանում է, ախպեր։ Խորհուրդ էր։ Փորձում եմ ես օրինակից ելնելով եմ ասում։ Ես շաբաթական փորձում եմ մի հատ վիդեո գցեմ, բայց հետաքրքիր վիդեո գցեմ։ Սաղ շաբաթ աշխատում եմ։ Վիդեոն ես էլ եմ շաբաթը մի հատ վիդեո գցում։ Պրոստը այս վերջում Հայաստանում չէի, նոր եմ եկել, հիմա հեն որ երեկ նոր վիդեո եմ նկարել, որ այս շաբաթ պետք է ընկնի, այսինքն երկու շաբաթ դադար ա եղել, բայց հիմա արդեն էլի վերսկսել եմ ու ամեն շաբաթ պարտադիր եմ համարում, որ իմ ալիքում պետք է թազա վիդեո դուրս գա։ Հետաքրքիր է, ու ինչ կոնտենտ ես նկարում, եթե գաղտնիք չի, ախպերս։ Խառը ախպեր, որ մի հատ մտնես իմ ալիքը նայես, կասես, ավտոների վիդեո, սպորտզալի վիդեո, գրի Angry Ha կբերի ալիքս ախպեր։ Հեսա իմ ախպեր։ Angry Ha։ Հե, ակը, հեսա ես կգրեմ քեզ ախպեր, այ սենց։ Այ սենց գրի կբերի։ Եթե կարելի է, մի հատ ես էլ իմ ալիքի անունը, եթե թույլ տաս, քո թույլտվությամբ կարող եմ մի հատ գրեմ։ Ասա ախպերս, ասա կնայեմ ջիգեր։ Arm Doge կանալի անունը։ Arm ինչ։ Arm Doge։ D D O C H։ Օ։ Դու արդեն մի ուրիշ ուռովինի վրա ես, ես քեզ ասեմ, շատ հետաքրքիր է։ Էս ինչ PUBG ես խաղում։ PUBG կոմպի վրա է ախպերս, չգիտեմ ոնց են անվանում։ Հա, Steam-ի PUBG ախպեր։ Իմ ամենասիրած խաղն է։ Պրոստը ես չեմ խաղում այն խաղը հիմա զուտ նրա համար, որտեվ էդի ավելի շատ խաղացողին է հետաքրքիր, քան թե նայողին։ Եթե կիբերսպորտում չկաս, որ Հայաստանի աուդիտորիայի մասին է խոսքը, էլի, էդի դուրսը չգիտեմ, Ռուսաստանի աուդիտորիան ախպերս, այդ ամեն ինչին ուրիշ ձև է նայում։ Ռուսաստանի աուդիտորիան նայում է ախպեր, խոսքի դու լավ խաղաս, վсё, իր համար հետաքրքիր ես, կմտնի կնայի թե դու ոնց արիր, ինչ արիր։ Բայց Հայաստանում այդ ամեն ինչին մի քիչ ուրիշ ձև են նայում։ Հայաստանում սիրում են խոսքի, չգիտեմ, դու նենց խաղ խաղաս, որ խնդալու լինի, դու նենց խաղ խաղաս, որ խոսքի մարդիկ մտնեն քո հետ խաղան։ Այդ է, օքեյ։ Որից մեկը խոսքի Roblox-ն է, մյուսը PUBG Mobile-ն է։ Ինչի համար են խոսքի խաղում, որտեվ այն որ լիքը մարդ կա, ես այն որ թարգել եմ, չեմ խաղում այդ ամեն ինչը, որտեվ որ մի քանի անգամ գալիս են, հետո տենց խաղում են, բան, արդեն հետաքրքրությունը մարդկանց կորում է քո հանդեպ ջոգիր, արդեն դու ինչ էլ անում ես, այդ մարդկանց հետաքրքիր չես։ Բայց եթե դու կարող ես այնպես կոնտենտ վարես, որ, չգիտեմ, բացի այդ խաղերից ամեն ինչով հետաքրքրես, այդ ժամանակ արդեն դառնում ես հետաքրքիր բաժանորդի համար։ Ես այդպես եմ նայում այդ ամեն ինչին։ Ու այդ ամեն ինչի մեջով են որ ասել մեր Էդոյին մի հատ լավ խոսք ասում, այդ ամեն ինչի մեջով անցել եմ։ Հետաքրքիր էր։ Հետաքրքիր ախպերս։ Ես փորձում էի, չգիտեմ, այնց թազա խաղեր նկարեին, որ հələ ակտուալ ոչ մի տեղ չի, ոչ մի տեղ դուրս չի եկել, որ կանալում։ Միակ թազա խաղը կներես, միակ թազա խաղը, որ խոսքի կարաս այդ պահի վրա խաղաս ու լավ լինի քո համար, քո ալիքի համար, էդի միակ խաղն է, որ GTA 6-ը դուրս գա, հենց հաջորդ օրը դու ստրիմ անես։ Հա, դե էդի համաձայն եմ։ Ու տենց խոսքի լիքը խաղեր, որ խոսքի ահա որ շատ սպասված են ու հասանելի չի լինելու լիքը մարդկանց համար։ Այսինքն, ինչով կարա ինքը քո համար հասանելի լինի, որ խոսքի, չգիտեմ, դու եթե ֆինանսից չես տեղում, առնում ես PlayStation 5, միանգամից խոսքի հենց խաղը հելավ, այդ խաղը առնում ես ու գնաս, միանգամից միացնում ես, ստրիմ անում ես այդ խաղի, բնականաբար ես էլ որ խոսքի, այն որ չկարանամ այդ ամեն ինչը մի օրվա մեջ ստեղծեմ, հաստատ ինձ հետաքրքրելու է խոսքի, դու էդի այդ խաղը ինչ է։ Նախ հələ ստրիմերը մի կողմ, արդեն խաղը։ Դու այդ բանն է, այդ խաղն է հետաքրքիր, ու այդ խաղը արդեն թե դու ոնց կմատուցես, այդ մատուցելուց է կախված ստրիմերը կլինի հետաքրքիր, թե չի լինի։ Բայց դա ժամանակավոր է։ Դե բնական է, արդեն այդ ժամանակավորը ախպերս, էդի դու պետք է այնպես կազմակերպես, որ էդի ժամանակավորապես չլինի, էլի ջոգեր, այսինքն դու այդ հետաքրքիր ամեն ինչը սենց քայլ առ քայլ տանես ու երկար պահես, որ ժամանակավոր չլինի։ Իմ մոտ էլ ա լիքը եղել, ախպեր, ես մտել եմ խոսքի ստրիմ եմ արել, էս եմ արել, այն եմ արել, վախտ ա եղել խոսքի ինձ նայել ա խոսքի, չգիտեմ, մի 50-100 հոգի, վախտ ա եղել մտել եմ մի հոգի ա նայել, էդի, չգիտեմ, կարևորը չհանձնվելն ա ու կարևորը պահելն ա։ Հա, հիմա մոտս ոնց որ մի հատ սենց սև լինիա ա եկել, չեմ ինչ նկարում եմ, չի ստացվում մոտս անկեղծ որ ասեմ։ Մի շաբաթ ա կամ երկու շաբաթ ա վիդեո չի եղել իմ կանալում։ Ինչ նկարում եմ, չի ստացվում։ Դու հաշվի առ, որ կարող է մի օր էլ տենց վիդեո նկարես գցես ու առավոտ զարթնես տենաս, խոսքի քո մոտ լիքը բան ա փոխվել։ Կարա է, տենց էլ լինի։ Ու տենց էլ լինելու է, խոսքս կհիշես։ Լավ, եթե տենց էլ։ Էդի տենց է։ Էդի շատ մարդկանց մոտ ա տենց եղել։ Պրոստը այդ շատ մարդկանց մոտ այտենց եղել է, բայց իմ մոտ այտենց չի եղել։ Իմ մոտ սենց բաներ գնացել է սա։ Ու այսօր ունեմ են ինչ որ ունեմ։ Մի հարց թույլ կտաս, ես այս վիդեոն, որովհետև ներկա պահին վիդեո եմ էլի նկարում, եւ որ իմ կանալ էլ գցեմ, որովհետև ես մարդկանց միշտ հարցնում եմ։ Պրոբլեմ չունես, կարաս գցես, մի հատ էլ կնշեմ պարտադիր բաժանորդագրվեք աղբոր Ալիքին ու լայքերը դրեք։ Մի հատ էլ կարամ Discord թողեմ աղբերս ներքևում, ես ճիշտ ընթացքում կմիանաս մեր Discord-ին, իրար հետ կշփվենք աղբերս։ Հա, աղբերս, մեծ սիրով ինձ էլ աղբերս։ Հեսա կուղարկեմ աղբերս։ Էսի իմ Discord-ն է։ Սիլկեն գցում եմ ստեղ աղբերս։ Հա, աղբերս, հեսա։ Կմտնես, հետո ընթացքում կշփվենք, աղբերս ջան։ Հաճելի էր շատ։ Ինձ էլ շատ իմ աղբեր։ Դե քեզ լավ ստրիմ, Աստված քո հետ, քո Աստված քո գործերն է օրհնի ու թող քո նպատակների, չգիտեմ ոնց են հայերը լավ ասում, արդեն երկար ժամանակ է Հայաստանում չեմ, բայց նպատակներիդ Աստված թող այնց օրհնություն տա, որ դու քո նպատակներին հասնես իմ աղբեր։ Ապրես, աղբերս, Աստված առաջ, ապրես, ջիգեր։ Դե լավ ստրիմ քեզ իմ աղբեր, պակա։ Դավայ աղբերս, Աստված։ Դե այսքանով է եկավ մեր վիդեոն ավարտին հայեր ջան, բաժանորդագրվեք, լայք թողեք, մինչ նոր հանդիպում։